Până când la bar, te ia cei, canceleni, ție vnerica astfel în caravaluțean, vor ai survanit, la mână tărveți, vor pisi să așa facem. Inset arăvuțean vor să pe tezruțele, să mă zanim să stăm. Aia. Aia. Mars petrejeracan, da, am pus ce vor este ca canuțiuna. Ies că numem jortin țaraelu, vor pisi ca vanac mi ban avelanel, mi jorti hoxele te tebe. Obi ca vremeni timi de maș ca tan catarvit, cer timi ca omis cam bahum că linii ne ranțet. Ies că arțume vor întruțiunerii het ca fa ciort, de revăs vaga et masin hoxele, vor ovete că ca jamana că scsvi ca roșițiuna, e jamana că zerbolor harțerin, zerbolor hantinerin, harțumerin. Aia din marzum, aia din curațian, duce chiria canalțelor. Ուրեմն խնդիրը իմը չի հիմա, ես կարծում եմ, որ դուք դա պետի ներկայացնեք ՀՀԿ-ին և ընդեղ որոշում կկայացնենք, կասեն։ Դուք կմասնակցեք Քարոզ արշավի նախընտրական պրոցեսների մեջ ներգրավված կլինեք։ Երբ որ կսկսվի քարոշցությունը, բնականաբար դրա մասին նաև տեղեկություն կունենանք ըստ սահմանված կարգի։ Պարոն Գրիգորյան, կները կարող ենք ասել, որ Հովիկ Աբրամյանի ազդեցությունը թույլատրելու նպատակով էր ձեր նշանակում այս մարզում։ Գիտեք, դուք կարող եք տարբեր կարծիքներ ներկայացնել, բայց ես գնում եմ մարզի բնակչությանը ծառայելու, նորից եմ կրկնում։ Ինչու ժամանակ է ծառայությունից հրաժարվեցիք այդ դեպքում։ Ես ծառայությունից երբեք չեմ հրաժարվել, և ծառայության հետ կապված որպես երևիտե աշխատանքը գնահատելով ինձ ուղարկեցին կառավարությունը, ես եկել եմ կառավարությունը։ Հիմա նորից վերադառնում եմ, որևէ խնդիր չեմ տեսնում այստեղ։ Մարզում կադրային փոփոխություններ սպասում եմ, պարոն Գրիգորյան։ Դուք նախորդ մարզպետի կադրերից կազատվեք, ձեր թիմը բերելու եք մարզպետարան։ Ես կարծում եմ, որ բոլոր այն մարդիկ, որոնք որ կարող են աշխատել, կարողանում են պրոֆեսիոնալ իրենց գործն անեն, վարելում են ժողովրդի կողմից հարգանք, բոլոր այդ մարդիկ պիտի մնան աշխատեն։ Երբ դուք նախ ձեր կարծիքով ինչու հենց ձեզ ընտրեցին, ձեզ այդ մասին ասել եք։ Ես կարծում եմ, ձեր հարցի պատասխանը դուք ավելի լավ կտաք, ես նորից կրկնեցի իմ ասածը, որ ես գնում եմ ժողովրդին ծառայելու։ Ինչո՞ւ չեք ստացել Կարեն Կարապետյանից, Սերժ Սարգսյանից։ Եվ հանրապետության նախագահից, և հանրապետության վարչապետից։ Ինչ եք փոխելու մարզում, ինչ խնդիր եք փոխելու ամենաառաջինը։ Ժողովուրդ, ես կարծում եմ, որ դուք մեր երկրի մի մասնիկն եք, և կարծում եմ, որ ժողովրդի մի մասնիկն եք, կարծում եմ, որ դուք ինքներդ պիտի նույնպես այնպես անեք, որ այսօր աշխարհում իրավիճակը փոփոխվել է, բոլորս տեսնում ենք, շատ ավելի վատ բան էր, բայց մենք այսօր միասնականություն պիտի պահպանենք, մենք պիտի քարոզենք, որպեսզի մենք միասնական լինենք, միասնականությամբ կարող ենք բոլոր խնդիրներն հաղթահարել, առաջին հերթին սոցիալական խնդիրներն են, որ այսօր մեր առջև դրված են, և մենք պիտի կարողանանք դրան հաղթահարել, իսկ դա կարելի է ձեր միջոցով նաև հաղթահարել, որովհետև բացասական ներկայացնել անընդհատ լավ բան չի, կարծում եմ, ես շտապում եմ, շնորհակալ եմ, նոր ձեր առջև պայման դրվել է նախընտրական բացարձակապես որևիցե պայմաններ չկա, նորից եմ կրկնում ձեզ, ես ձեզ շատ հարգում եմ, ընդունում եմ, և այսօր առաջին օրը ես տանձնելու եմ պաշտոն, որոշակի ժամանակ հետո բնականաբար ես կհանդիպեմ ձեզ հետ, և կներկայացնեմ եմ բոլոր խնդիրները, որոնք որ առկա են այսօր մարզում, և ինչ լուծումներ եմ տալու։